Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հայտարարում է, որ խաղաղության պայմանագրի տեքստի հեղինակն ու նախաձեռնողը Բաքուն է։ Առաջին առաջարկը եկել է մեզնից և տեքստի բոլոր դրույթների հեղինակներն ենք մենք։ Կաթոլիկ և հայ առաքելական մի շարք հոգևորականներ դիմել են Հռոմի պապ Լևոն 14-րդին, պահանջելով միջամտել Ադրբեջանում պահվող առնվազն 23 արցախահայերի ազատման հարցում և ուշադրություն հրավիրել քրիստոնեական ժառանգության վտանգին։ Կառավարությունը սահմանում է նոր կարգ։ Մայր Աթոռի հողերը այլևս չեն տրամադրվի անհատույց սեփականության, միայն անվճար օգտագործման իրավունքով եկեղեցաշինության և սպասարկման նպատակով։ Կառավարության որոշմամբ լուծարվում է Հոգևոր մշակութային հանրային հեռուստաընկերություն ՓԲ-ն։ Հունվարի 1-ից Շողակաթ հեռուստաալիքը չի գործի։ ԱՄՆ պետքարտուղարը ամփոփելով տարին հայտարարում է. Հայաստան-Ադրբեջան պատերազմը կարող էր սկսվել և դառնալ սարսափելի։ Մենք կանխեցինք այդ հակամարտությունը։